ընդերքը, որ իրանք իջնում են, հումքը, որ անում են, այնքան են իջե ներքև, որ ընդերքից ջուրա դուրս տալի։ Իրանք պոմպերով ջուր են անում եք, հաշվում են ու լցնում է Սևան էթացող կետեր են, արվակներ են, ասենք թույն են, լրիվ թույն է ջուրը, լրիվ։ Իհարկե ես ես շատ խորը չեմ կարա տանեմ, որովհետև անվտանգության խնդիր կա։ Այս ճանապարհը տանում է դեպի Գեղարքունիքի մարզի Սոտք գյուղ, որտեղ գործում է Հայաստանի ամենամեծ ոսկու հանքավայրը։ Գյուղի բնակիչները հաճախ են ականատես լինում հանքավայրի տարածքից դուրս եկող շագանակագույն ամպին, որը տարածվում է Սոտքի, Վարդենիս քաղաքի վրա, հասնում մինչև Հայաստանի քաղցրահամ ջրերի ամենամեծ պաշարին՝ Սևանալճին։ Էսի պետք է էկոլոգիան դինա։ Հանքը շահգործվում է բաց վիճակով։ Եթե պայթուն է տեղի ունենում, անկախ ամեն ինչից այդ պայթունի ժամանակ ուրեմն այդ ծուխը տույնը բարձրանում է վերև։ Քամին բերում է գյուղ։ Ուրեմն բնակիչներն անկախ ամեն ինչից այդ տույնից օգտվում են։ Մարդիկ կամ հիվանդանում են, համ ծերանում են, համ ատամներն են կորցնում։ Բայց դե մի կողմից էլ օգուտա մարդիկ աշխատում են։ Ամպը պայթեցումների հետևանքով առաջացած փոշու կուտակումն է, սակայն միայն դա չէ, որ խաթարում է շրջակա միջավայրի մաքրությունը։ Մեզ հաջողվեց գտնել Սոտքի հանքավայրի նախկին աշխատակցի, որը պատմեց, թե իրականում ինչ է կատարվում հանքավայրում։ Ամունալ, սիլիտրա, դիզվառելիք։ Այդ պայթեցման ջուրը լրիվ է թվում Սևան։ Ասենք գիշեր-ցերեկ այդ ջուրը քաշում են բաներով, պոմպերով։ Ասենք ինքն էլ ունես խորոմանկ ձևի է սարքած, սովետի թվի հանքերը որ կան, իմիջ շահգործվող խողովակները մցրել են այդ հանքերի միջով են բերում, որ բնապահպանությունը չտենա, որ չիմանա, որ ասենք ջուրը մի գետնի տակից դուրս է գալի, ասենք անցնողը չի էլ հասկանա թե ինչ է, այդտեղ մենակ աշխատողն կարող է հասկանա թե ինչ ջուր է։ Ինքն փոսի մեջ են, այնպիսի խորոմանկ ձևով է սարքած, որ գետնի տակով է ջուրը դուրս գա։ Ռուբենը 2013 թվականից մինչև 2019 թվականի ապրիլի 9-ը աշխատել է հանքավայրում։ Պատմում է, որ ընկերությանը չի հետաքրքրում աշխատակիցների անվտանգությունը, ինչպես նաև շրջակա միջավայրի մաքրությունը։ Կարևորը սահմանված պլանի կատարումն է եւ հանքաքարի հնարավորինս շատ արդյունը հանումը։ Եթե պլանը չի կատարվում, աշխատողները զրկվում են հավելավճարներից։ Ամսական 350 կիլո ոսկի են տանում։ Կարող 1 կիլո պակաս պլանը կատարեն, աշխատողներն ու այդ ամիսան փող չստանան, ասենք չեք կատարել։ Ասենք անվտանգության աշխատակիցները տեսախցիկներով ման են գալի։ Թո ում ինչ թերություն բռնեն, որ պրեմիայի ձեռք է։ Սոտքի հանքավայրը շահագործում է Geoprom Mining Gold SPN բաց եղանակով։ Ընկերությունը Սոտքի վարչական տարածքից վարձակալել է 1037 հեկտար հող, որից 51 հեկտարի վրա հանքարդյունահանում է իրականացնում։ Թոնի սովորական թոների պես ասես ուղիղ կտրե իջել են գետնի տակ։ Այդպես չէ, ասենք շահգործման կանոնները տալուս ինքն ստուպներով պետք է լինի։ Բայց ինքս ուղիղ պատայ չէ։ Փլվելու է, վաղ թե ուշ փլվելու է դա։ Ալնելու է եղբայրական գերեզման։ Հանքաքարն այստեղից երկաթգծով փոխադրվում է ընկերությանը պատկանող Արարատի ոսկու կորզման գործարան եւ այնտեղ վերամշակվում է։ Geoprom Mining Gold SPN միակն է Հայաստանում, որ դորե համաձուլվածք է արտադրում եւ արտահանում։ Հայաստանը մետաղներով հարուստ երկիր է։ Այստեղ 28 մետաղական հանքավայրի համար շահագործման թույլտվություն է տրամադրվել, որից 16-ը ոսկու եւ ոսկի բազմամետաղների։ 2019 թվականի դրությամբ արդյունահանում իրականացվում է միայն ոսկու 4 հանքավայրում։ Սահմանադրության 10-րդ հոդվածը սահմանում է, որ ընդերքը պետության բացառիկ սեփականությունն է։ Ընդերքը տրամադրվում է միայն օգտագործման իրավունքով։
Հայաստանի ընդերքի հարստությունը կորզվում եւ արտահանվում է միլիոնավոր դոլարների շահույթ ապահովելով հանքարդյունահանողներին։ Սակայն հայաստանյան ընդերքի հաշվին հարստացողների մասին տեղեկություններն այդպես էլ հանրությանը հասանելի չեն դառնում։ Այս հետաքննությամբ պարզել ենք, որ հանքարդյունահանման թույլտվություն ստացել են նախկին եւ ներկա պաշտոնյաները, նրանց հարազատները կամ փոխկապակցված անձիկ, ինչպես նաեւ օֆշորային ընկերություններ, որոնց մի մասը կապված է ռուս գործարարների եւ Ռուսաստանի Դաշնության կառավարության հետ։ Այդպիսին է նաեւ Սոտքի ոսկու հանքավայրը շահագործող ընկերությունը։ Հայաստանյան մամուլում որպես Geopromining Gold ՍՊ-ի հիմնադիր եւ հիմնական բաժնետեր հանդես է եկել ռուս գործարար Սիման Պովարենկինը։ Սակայն խճճված օֆշորային ցանցից ոչինչ միանշանակ չի երևում։ Այդ ցանցում հայտնվում են Նիդերլանդներում, Կիպրոսում, Բրիտանական Վիրջինյան կղզիներում եւ Ռուսաստանի Դաշնությունում գրանցված ընկերություններ։ Geopromining Gold ՍՊ-ի բաժնետերերի ցուցակում 2019 թվականի մարտին փոփոխություններ են եղել եւ նոր բաժնետեր է հայտնվել։ Ընկերության 49% բաժնեմասը փաստացի անցել է Ռուսաստանի Դաշնությունում հայտնի միլիարդատեր Ռոման Տրոցենկոին։ Տրոցենկոն 2012 թվականից ռուսական պետական նավթային Ռոսնեֆտ ընկերության գլխավոր տնօրեն Իգոր Սեչինի խորհրդականն է եղել։ Այնուհետև գլխավորել է Ռոսնեֆտի դուստր Ռոսնեֆտ Overseas-ը, որը զբաղվել է ընկերության արտասահմանյան ակտիվների կառավարմամբ։ Իսկ մինչ Ռոսնեֆտ գալը գլխավորել է պետական Միացյալ Նավաշինական կորպորացիան։ 2019-ին Forbes-ի Ռուսաստանի Դաշնության 200 մեծահարուստների ցանկում 59-րդ հորիզոնականն է զբաղեցնում։ Տրոցենկոն այժմ գլխավորում է AEON կորպորացիան, որի մեջ մտնում են տարբեր ոլորտներում գործունեություն իրականացնող 3 տասնյակ ընկերություններ, այդ թվում նավաշինական ընկերություններ եւ օդանավակայաններ։ Geopromining ՍՊ-ի մնացյալ 51% բաժնեմասը բրիտանական Վիրջինյան կղզիներում գրանցված երկու ընկերությունների է պատկանում, որոնց բաժնետերերին բացահայտել չհաջողվեց, որովհետև բրիտանական Վիրջինյան կղզիներն օֆշորային ամենագաղտնի գոտիներից է։ Սոտք մեր այցելության օրը Geopromining-ի ղեկավարությունը մեզ չընդունեց։ Այդ օրը հանքավայր էր այցելել նաև տնօրեն Գոգոտինը, նրանից հարցազրույց վերցնել եւս թույլ չտվեցին։ Հաջորդ գործողը Շահումյանի ոսկի բազմամետաղների ստորգետնյա հանքավայրն է, գտնվում է Հայաստանի հարավային մարզում, Սյունիքում, Կապան քաղաքի մոտ։ Այն շահագործում է Կապանի լեռնահարստացման կոմբինատ ՓԲԸ-ն։ Հանքավայրի շահագործման համար Կապանի լեռնահարստացման կոմբինատի իրավանախորդը որոշել էր բաց հանքավայր շահագործել եւ Շահումյան բնակավայրի տարածքները գնել սեփականատերերից։ Այնտեղ ապրող բնակիչները վաճառեցին իրենց գույքն ու հեռացան տարածքից։ Սակայն շուտով ընկերությունը որոշեց, որ ոչ թե բաց, այլ փակ եղանակով է շահագործելու հանքավայրը։ Արդյունքում շահումյանցիների այգիները ոչնչացված են, տարածքները ծառայում են դատարկ կապարների լցակույտերի համար։ 2019-ին Կապանի լեռնահարստացման կոմբինատը նոր սեփականատեր ունեցավ։ Այն ռուսական Պոլիմետից $55 միլիոն գնեց Կիպրոսում գրանցված ընկերությունը, որի բաժնետերը նույնպես գրանցված է օֆշորային բրիտանական Վիրջինյան կղզիներում։ Եթե հիմք ընդունենք Չարաթի կայքի տվյալները, ապա ընկերության շուրջ 34% բաժնեմասը պատկանում է Մարտին Անդերսոնին։ Չարատում 5.6% բաժնեմաս ունի նաև չինական կառավարությանը պատկանող հանքարդյունահանում իրականացնող խմբի ընկերություններից մեկը։ Փոքր բաժնետերեր ևս կան, սակայն հատկանշականն այն է, որ Չարատի 35% բաժնեմասի սեփականատերերի մասին տեղեկություններ չեն հրապարակվում։ Տեսագրմամբ հարցազրույցից ընկերության ղեկավարությունը հրաժարվեց, բայց պատրաստակամություն հայտնեց մեր հարցերին գրավոր պատասխանել։ Վրաստանի սահմանակից Լոռու մարզում 2005 թվականից գործում է Մղարդի բաց հանքավայրը։ Այն շահագործում է Multigroup Concern ՑՊԸ-ն։ Ընկերության բաժնեմասի առյուծի բաժինը 66%-ը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության հիմնադիր, ազգային ժողովի падգամավոր, Հայաստանում եւ արտերկրում բազմաթիվ բիզնեսների սեփականատեր, միլիարդատեր Գագիկ Ծառուկյանինն է։ Մնացած 34%-ը 2018 թվականից նրա ազգականին է անցել, Սամվել Ծառուկյանին։ Բաց հանքին հարող տարածքում կառուցվել է ոսկու կորզման ֆաբրիկա, տարեկան 50,000 տոննա արտադրողականությամբ։
Մղարդը փոքր գյուղ է 330 փաստացի բնակիչներով։ Համայնքների խոշորացումից հետո Մղարդն ընդգրկվել է Օձունի կազմում, դառնալով Օձուն համայնքի 9 գյուղերից մեկը։ Օձուն համայնքի ղեկավար Արսեն Տիտանյանը խոստովանում է, որ 9 գյուղերից ամենաաղքատը Մղարդն է, իսկ ամենահրատապը խմելու ջրի հարցն է։ Մղարդը Հայաստանի անկախությունից ի վեր խմելու ջուր չունի։ Ինչևէ սովետի քանդվիլը մեր ջուրը լիարժեք կար, ապահովենք։ Բացի մի էլ չկա, չենք էլ կարող մենք ակարակի ջուրը բերենք։ Միայն ակարակի ջուրը կարա կառավարությունը ստեղ զավոդնա խոստացել են, որ այս ակարակի ջրից բերեն զավոդի ստան վերևը խաչի գադուկ ենք ասեմ, այդտեղ ինքնահոզ գա, այդ էլ ես կարող չեմ գիտենամ, կլի թե չի։ Սոր հիմնականի ջրի հարցն է։ Մարդիկ ցիստերով գնում են ջուր բերում, որ իրանց տավարին ջուր տան։ Ասեն չի լիլելի։ Multigroup կոնցերն ՍՊԸ-ն նշանակալի որևէ ներդրում կամ համայնքի զարգացման ուղղված ծրագիր չի իրականացրել իր գործունեության ընթացքում։ Իրանց դիմել ենք, օրինակ ճանապարհների հարթեցման հարցով օգնել են, կամ ասենք ջրագիծ ենք քաշել, դիմել ենք խոսքի իրանց տեխնիկան տան, տեխնիկան ուղարկել են իրանց դիզվառելիքով, ասենք այդ ջրագծի տեղը փորել են։ Թենց, բայց ես կոնկրետ ինչ որ գյուղի համար ծրագիր միջի հիմա չեն արել։ Այս տարի նախնական պայմանավորվածությունն ենք ձեռք բերված, որ գյուղը շատ ջրի հարց ունի, ջրի հարցով օգնեն, պետքա գային քննարկենք այդ հարցը, միջի հիմա չի քննարկվել։ Մինչդեռ գյուղացիները հստակ նախապայման են առաջադրել Multigroup կոնցերն ՍՊԸ-ին, հատկապես 2018 թվականի ապրիլից հետո, երբ տեղեկացել են, որ ընկերությունը ներկայացրել է հանքավայրի ընդլայնման նախագիծ։ Երրորդ հանրային լսման ժամանակ մենք կոնկրետ այդ ջրի հարցը դրել ենք, որ եթե մեզ սենց ասած օգնում եք ջրի հարցով, մենք էլ մենք համաձայնությունն ենք տալի, ասենք երկրորդ հանքը բացելու։ Հիմա կգա 4-րդ հանրային լսման ժամանակ, արդեն այդ կոնկրետ միջև այդ հարցերը կպարզաբանենք, նոր կտենանք, եթե փաստաթղթավորված իրոնք սենց ասած կհամաձայնվեն ջրի հարցը մեր լուծեն, ըստ երևույթին մենք կողմ կլենք, որ երկրորդ հանքավայրը բացեն։ Multigroup կոնցերն ՍՊԸ-ն մինչև օրս պարտաճանաչ վճարումներ է կատարել համայնքի բյուջե, վարձակալած պետական նշանակության 40 հեկտար հողի դիմաց։ Վճարը տարեկան կազմում է 2.5 միլիոն դրամ։ Վարչական ղեկավարը կարծում է, որ այս գումարը համարժեք չէ հանքարդյունաբերական գործունեության իրականացմանը։ Ես այն կարծիքին եմ, որ նոր պայմանագրի ժամանակ նոր պայմաններ առաջ քաշեն, իշա մեր համայնքի sense ասած։ Ես այս պայն մտածում եմ, որ ամեն դեպքում ոսկու հանքա պետք է մի քիչ մեծ գումարով տրվա։ Ընդդիրք օգտագործման հողերեն ենթադրենք 1 հեկտարի գինը ենթադրենք այս պայն տվածա X թիվ, կարելի է նոր պայմանագրով դնել օրինակ 5x։ Մղարդի միակ օգուտն այս հանքավայրից 15 աշխատատեղն է, որն ապահովում է Multigroup կոնցերն ՍՊԸ-ն։ Չնայած գործարանի եւ տարածքի փոչանքները պահակետով հակվում են, բայց դրանք ամբողջությամբ ցանկապատված չեն։ Ներքևի հատվածից անասուններն աննկատ կարող են մտնել եւ արածել տարածքում։ Կոտայքը Երևանամերձ մարզերից է։ 2012-ի օգոստոսից այս մարզում ոսկու հանքավայրի շահագործման ընդերքօգտագործման իրավունք ստացել է Մեղրաձոր Gold ՍՊԸ-ն Մեղրաձորի ոսկու հանքավայրի համար։ Մեղրաձոր Gold ընկերության միակ բաժնետերը Վարդան Մարգարյանն է։ Նա մեզ թույլ տվեց մուտք գործել հանքավայրի տարածք, տեսանկարահանում կատարել գործող հարստացուցիչ գործարանում, բայց որոշ հատվածներ նկարահանել չթույլատրեց, հրաժարվեց նաև հարցազրույցից։ Վարդան Մարգարյանը ժխտեց որևէ պաշտոնատար անձի հետ իր կապը։ Մինչդեռ 2015 թվականին Վարդան Մարգարյանը ներգրավված էր Ֆիալետովոյի հանքավայրի ուսումնասիրությունների նախագծում, որտեղ մասնակցություն ունեին նաև բնապահպանության նախկին նախարար, ազգային ժողովի հանրապետական կուսակցության նախկին պատգամավոր Վարդան Այվազյանի մտերիմները։
Պետական որևէ գերատեսչություն չգիտի, թե ինչու չեն շահագործում ընդերքօգտագործման իրավունք ունեցող 10 հանքավայրերը։ Տեղյակ են միայն երկուսի մասին, որտեղ 2018 թվականին ստուգումներ են կատարել։ Էներգետիկ ենթակառուցվածքների եւ բնական պաշարների նախարարությունն է տրամադրում ընդերքօգտագործման իրավունք։ Չշահագործվող հանքավայրերի մասին նախարարությանն ուղարկված մեր 3 գրություններին տարբեր պատասխաններ ստացանք, բայց չկար որևէ պատասխան բուն հարցադրման մասին։ Վերահսկող բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմինը եւս անտեղյակ է։ Այդուհանդերձ մենք փորձել ենք այցելել եւ պարզել, թե ինչ վիճակում են գտնվում այն հանքավայրերը, որոնց ընդերքօգտագործման իրավունք է տրված, եւ ովքեր են տնօրինում դրանք։ Լոռու մարզում 3 չգործող հանքավայր կա։ Քարաբերդի ոսկու բացանքի ընդերքօգտագործման իրավունքը 2013-ին տրամադրվել է ասած ՍՊ-ին։ Ընկերության միակ բաժնետերը Արամ Օսիկյանն է։ Նա Հայաստանի նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի ընտանիքի մտերիմն ու գործընկերն է։ Տնօրեն է եղել Հովիկ Աբրահամյանի որդու Արգամ Աբրահամյանի հիմնադրած Արգամիկ ՍՊ-ում։ Քարաբերդի հանքավայրից 2016 թվականին հանքաքար է արդյունահանվել։ Այնուհետև տարածքը լքել են եւ հեռացել։ Գալիս էին մի քանի ռեստորանը, մեկ էլ ասում են էլ չեն աշխատում։ Այդ ձևով են աշխատում էլի, այնտեղ տարով չեն աշխատել դրանք, երևի ամսով էլ չեն աշխատել։ Կարող ասենք այս ամիս մի քանի հունգ տարածել են, մյուս ամիս վաբշե տարածել են, այդ ձևի տենց մեկ ու մեջ էին անում։ Պայմանագրով ընդհանրապես նախատեսում է, որ նախկին տեսքը պետք է բերեն, եթե իհարկե շահագործումից հետո, բայց դեռ այդ շահագործումը լրիվ չի արվել։ Չգործող հաջորդ հանքը Արմանիսում է, անմիջապես բնակավայրի կողքին, գործարանն ու պոշանքները նույնպես։ Հանքն արդեն 5 տարի չի շահագործվում։ Գյուղին մնացել են միայն կորզված լեռներն ու մեծ պոչամբարները։ Առայժմ ոչ մի տեղեկություն չկա, թե երբ է կրկին շահագործվելու Արմանիսի հանքավայրը։ Հինգ-վեց տարեկանից միշտ ձորիչել եմ ձուկ բռնելու ու միշտ էլ կարմրախետ եղել է էլի ստեղ։ Դա ամեն ջրում չի եղում, էլի ամենամաքուր ջրում է եղնում կարմրախետը։ Ստեղ ենքան մաքուր էր ջուրը, որ մինչև կես կիլո քաշով ձկներ են եղել, մինչև կես կիլո։ Բայց հմիք չկա, այս արդեն 5 տարի, 4 տարի արդեն վապշեմ, մի հատ ձուկ չկա։ Մի քանի տարի առաջ իջա, մի անգամ շատ ուժեղ բան էր եղել այստեղ, այս ջուրը կատնագույն էր դարել, կատի գույն էր ստացել ամբողջ գետը։ Իջա մի 5-6 օր ման եկա, ձկամփետով ոչ մի բան ու դրանից հետո էլ ոչ մի ձկնորսից չի գալիս այստեղ։ Սագամար ՓԲ-ն է շահագործել Արմանիսի ոսկու հանքավայրը։ Ընկերության հիմնադիր Global Metals ՍՊ-ի արմատները նույնպես օֆշորներում են՝ Կիպրոսում, Մեն կղզում, Բելիզում։ Ընդերքօգտագործման իրավունք 2014 թվականին տրվել է նաև Լոռու մարզի Արջուտի ոսկու հանքավայրի համար Բակտեկ էկոսՊ-ին։ Ընկերության միակ սեփականատերը Հայաստանում Բելգիայի թագավորության պատվավոր հյուպատոսն է Գրիգոր Բադիրյանը։ Նա նախկին իշխանությունների ժամանակ ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի խորհրդականն էր։ Հանքավայրը դեռ չի շահագործվում։ Չի գործում նաև Վայոց ձորի մարզում գտնվող Ազատեկի հանքավայրը։ Վայ Գոլդ ՍՊ-ն 2012 թվականին ձեռք է բերել ընդերքօգտագործման իրավունքը, որի գործունեության ժամկետը մինչև 2037 թվականն է։ Այս հանքավայրն առնչվում է բնապահպանության նախկին նախարար, ՀՀԿ-ական նախկին падգամավոր Վարդան Այվազյանի եւ նրա որդու հետ։ 2012 թվականի մայիսի 6-ին էլ վերընտրվեց, իսկ 1 տարի անց նա հիմնադրել է Վայ Գոլդ ՍՊ-ն եւ կես տարի տնօրինել դրա բաժնետոմսերի մի մասը։ Եվ հենց այդ ժամանակ էլ 2012 թվականի նոյեմբերի 23-ին ընկերությունը ստացել է Ազատեկի ոսկու բազմամետաղների հանքավայրի ընդերքօգտագործման իրավունքը։ Վարդան Այվազյանն այնուհետև իր բաժնեմասն անվանափոխել է որդու անվամբ։ Ազատեկի ոսկու հանքավայրի պաշարներից արդյունահանում է իրականացվել, սակայն ոչ օրինական, ինչի վերաբերյալ այսօր հարուցված քրեական գործ կա։ Նշանակվել են էկոլոգիական, շինարարատեխնիկական, ապրանքագիտական համալիր փորձաքննություններ, որոնց պատասխանները չեն ստացվել։ Վայ Գոլդը դիմել է մեր Զարթապե համայնքի պետարան, որոշակի տարածք հետախուզական աշխատանքներ կատարելու համար, կնքվել է պայմանագիր
իրանք կատարել են հետախուզական աշխատանքներ։ Այդ դրա ժամկետը լրացել է արդեն պայմանագրի, դրանից հետո մենք իրանց հետ ոչ մի ուրիշ հարաբերություններ, ուրիշ ասենք արտոնաբերության հետ կապված կամ շարունակելու հետախուզական աշխատանքներ էլ չի եղել, չենք ունեցել։ Վայոց ձորի մարզում Սոֆի Բինայի ոսկու բազմամետաղների հանքավայրի ընդերքօգտագործման իրավունքը եւս Այվազյանների ընտանիքի ձեռքում է։ Վարդանի Զարթոնք ՍՊԸ-ն տնօրինում է այն, որտեղ 40% բաժնեմասը Վարդան Այվազյանի որդու Սուրեն Այվազյանին է պատկանում։ Հանքավայրը նույնպես չի շահագործվում։ Սյունիքի մարզում մետաղական հանքավայրերը գերակշռում են։ Ոսկու բազմամետաղների հանքավայրերին տրված ընդերքօգտագործման իրավունք ունի 5 ընկերություն, որոնք չեն գործում։ Ընդերքօգտագործման իրավունք ունի Ղարագուլյաններ ՓԲ-ն Վերին Վարդանի ձորի ոսկու բազմամետաղների հանքավայրի համար։ Լիճկվազ ՓԲ-ն 2012 թվականին ընդերքօգտագործման իրավունք է ստացել Լիճկվազ թեյի ոսկու հանքավայրի համար։ Լիճկվազ ՓԲ-ն փոխկապակցված է Արմանիսի հանքավայրը շահագործողների հետ։ Ատմետալ ՍՊԸ-ն 2012-ին ընդերքօգտագործման իրավունք է ստացել Մեղրասարի ոսկու հանքավայրի համար։ Ընկերության սեփականատերերից են Հայաստանի երկու նախկին վարչապետների Հովիկ Աբրահամյանի և Կարեն Կարապետյանի օրոք խորհրդական եղած Համլետ Հովսեփյանն ու իր երկու որդիները, որոնք միասին 48.9% բաժնեմաս ունեն ընկերությունում։ Մնացած 50.2%-ը ռուսական երկու ընկերությունների ձեռքում է։ Ընդ որում, ընդերքօգտագործման իրավունք Ատմետալս ընկերությունը ստացել է հենց այն ժամանակ, երբ Համլետ Հովսեփյանը վարչապետի խորհրդական էր։ Գերի Գոլդ ՍՊԸ-ն 2016 թվականին ստացել է Ոսկեձորի ոսկի բազմամետաղների արդյունահանման իրավունք։ Ընկերության սեփականատերը Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանն է։ Նա մարզ ղեկավարել է 2004-ից 2016 թվականները, 1 տարվա ընդմիջումով։ Վարդյադիրի Մազգայի ոսկու հանքավայրի շահագործման իրավունքը 2016 թվականին տրվել է Հրաշք մետաղ ՍՊԸ-ին։ Էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների նախարար Արթուր Գրիգորյանի 2018 թվականի սեպտեմբերի 20-ի հրամանով ընկերության ընդերքի տեղամասից հրաժարման հավաստագիր է տրամադրվել և լուծվել է Հրաշք մետաղ ընկերության հետ կնքված արդյունահանման պայմանագիրը։ Արագածոտնի մարզում գտնվող Թուխմանուկի հանքավայրը շահագործել է Mego Gold ՍՊԸ-ն։ Բաժնետերը ամերիկյան օֆշորում Դելավեր նահանգում գրանցված GGCR Mining ՍՊԸ-ն է։ Որպես սեփականատեր մամուլում նշվում է ամերիկահայ Վան Գրիգորյանի անունը, ով Ամերիկայի հայկական համագումարի հոգաբարձուների խորհրդի համանախագահն է։ Mego Gold ՍՊԸ-ն մի շարք դատական վեճերի մեջ է, կուտակել է նաև 50 միլիոն դրամի պարտք Մերեկգյուղ համայնքին, որի վարչական շրջանում գործել է։ Համայնքը դիմել է դատարան։ Սրանք լքված, չգործող հանքավայրերի և ՀՀ քաղաքացիներին թողած հսկայական պոչամբարների, չվճարված հարկերի և ամայացող գյուղերի օրինակներն են։ Այս ամենի հետևանքով է, որ այսօր բնապահպաններն ու ազդագիր համայնքների բնակիչներն անհանգստացած են և պայքարում են ևս մեկ նմանատիպ պատմություն կանխելու համար։ Արդեն 1 տարի է, ակտիվիստներն ու համայնքների բնակիչները խափանել են Վայոց ձորի մարզում ընդերքօգտագործման իրավունք ստացած Լիդիան Արմենիա ՓԲ-ի գործունեությունը։ Նրանք 3 կողմերից փակել են հանքավայր և տարալվացման հարթակ տանող ճանապարհները և թույլ չեն տալիս շարունակել հանքավայրի շահագործմանն ուղղված նախապատրաստական աշխատանքները։ Մենք այսօր պայքարում ենք մեր առողջության, հələ մեր առողջությանը գող դրած մեր երեխեքի առողջության համար։ Պայքարել ենք մեր արդեն մի տարի համարյա, ջրերը վնասեցին, ասենք, էդ էլա մեր սկզբնական պատճառը, որ մենք հելանք ու այս դորվանից էլ արդեն համարյա արդեն մի տարիա մենք հելել ենք ու պայքարում ենք այդ հարթի շուրջ, պետք է որ ավելավա թող բացեն առողջարաններ մեզ համար, ասենք, տուրիզմ, ինչ ուզում են բացեն, հանքից բացի, ինչ ուզում են թող բացեն, մենք դեմ չենք։ Լիդիան Արմենիա ՓԲ-ն ևս օֆշորային կենսագրություն ունի։ Մայր ընկերությունը գրանցված է Ջերսիում։
Իրական բաժնետերերի ողջ կազմը հանրությանը հայտնի չէ։ Ընկերության ձևավորման եւ սկզբնական գործունեության շրջանում տնօրենների խորհրդում եղել է Հայաստանի Հանրապետության ներկայիս նախագահ Արմեն Սարգսյանը, ով նաեւ երկար տարիներ զբաղեցնում էր Մեծ Բրիտանիայում Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպանի պաշտոնը։ Մեր գրաֆիկներն այս, որ սմենները ով որ օրը կգա սմենի։ 6 օրը մեկ։ Սկրուգլի սուտկա կանգնում։ Ես էլ իմ տղեսա։ Այսօր եղնիկներ ա ծառայեմ։ 7 ամիս էլ ստե կանգնելա պոստ։ Ինձ էլ ասելա, այ ես գրում եմ իմ տեղի կեթաս պոստում կանգնես։ Ինքը սահմանապահում, ես էլ ստե։ Հա։ Դրամա Սպարտակ։ Հենց նոր էլ կարուց խոսում էի, Արաքսով էլի հարցրեց։ Հանքից ասի հալա ոչ մի բան, մենք մեր պոստում ենք, խոստացել ենք պիտի պահենք, ոնց որ իրանք են պահում մեր սահմանները, մենք էլ պիտի պահենք մեր գյուղը։ Հայաստանի Հանրապետությունը 2017-ին դարձել է արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնության անդամ երկիր։ Այն ենթադրում է նաև մետաղական հանքավայրերի իրական բաժնետերերի գաղտնազերծում։ Օրենսդրական փոփոխությունների շրջանակներում ընկերությունը պարտավորվում է բացահայտել 10% եւ ավելի մասնակցություն ունեցող բաժնետերերին։ Իսկ դրանից պակաս բաժնեմաս ունեցողները կարող են չբացահայտվել։ Այսինքն 9% եւ պակաս մասնաբաժին ունեցողները կարող են շարունակել մնալ ստվերում։ Ավելին, ընկերությունը կարող է ողջ բաժնեմասը բաժանել 9 եւ պակաս մասնաբաժինների, այդպիսով խուսափելով գաղտնազերծել իրական բաժնետերերին։